Թուրք ծովակալը պնդում է, որ Հունաստանը պատվիրել է քրդերին անտարային հردեհներ սկսել Թուրքիա։ YerevanTimes.com-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրք Թոշակարո Ծովակալ Ջիաթ Յաջին թուրքական հեռուստաներության ուղիղ եթերում պնդել է, որ թուրքեն կորցանող անտարային հردեհները պատահականության արդյունք չեն, կամամփութության, այլ հունաստանի եւ քրդստանի աշխատավորական կուսակցության միջև համագործակցության։ Ջիաթ Յաջին նշելով որ հردեհի բռնկման վայրերը Թուրքիայի ամենապետخابեր հողերն են եղել, Յաջին ասել է հետեւյալը. Թուրքեն կագնացել հունաքրդական լուրջ ահաբեկչություն արջե իհարկե թոշակյանցած ծովակալը ոչ մի ապացույց չի բերում իր պնդումների մեջ թե ինչ կապ ունեն այս ամենի հետ հունաստանը եւ քրդստանի աշխատավորական կուսակցությունը նշենք որ թուրքիայի հարավային ափերին բռնկված անտարային հրդեհների զոհերի թիվը հասել է 4-ի այսօր նաեւ տեղեկություն ստացվեց որ զոհվել են նաեւ երկու հրշեջներ տասնյակ գյուղեր եւ հյրանոցային համալիրներ տարհանվել են հիշեցնենք որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպեր Թոգանը երկրomanտարային հrdեհների ստուժած շրջանները Անտալիան Մերսինը Օսմանիան Մուխլան եւ Ադանը հայտարարել է աղետի գոտի Թուրքիայի Մերսին Ադանը Անտալիա եւ Օսմանիա nahknerum գտնվող անտարներում բռնկված հrdեհները չնեց մեծաթիվ հրշեշտ տեխնիկայի միջամտությանը շարունակում են սպառնալիքներ կայացնել տեղի բնակչության համար տեղական ինքնակառավարման մարմինները հական ուժերով տարանել են շրջակա գյուղերի բնակիչներին։ Թուրքիայի նախագահ Ռեջեպ Էրդողանը հայտարարել է, որ երկրի իշխանությունները մobilizացրել են բոլոր հնարավոր ուժերն ու միջոցները Անտարային հردեհների դեմ պայքարելու համար, որը ընդգրկել է հարաբետության հարավային հատվածը, Ուկրաինան, Ռուսաստանը եւ Ադրբեջանը հرشեջ ինքնաթիռներ եւ բրկարը ժոկատներ է օգարել Թուրքիա օկնության։